Ես առաջարկում եմ վարկով հարսանիք անողներին տանել գժանոց։ Շատ մարդիկ այսօր Հայաստանում աղքատ են ոչ թե որովհետև քիչ եկամուտ ունեն, քիչ փող են աշխատում, այլ որովհետև իրենց աշխատած փողի կեսը ծախսում են, որ ուրիշների վրա տպավորություն թողեն։ Դա ողորմելի վարք է։ Մի հատ այդ ծխողները թող հիշեն, առաջին անգամ երբ են ծխել, ինչի համար են ծխել, որ ուրիշների վրա տպավորություն թողեն, որ տեսնեն, որ իրենք էլ են ծխում։ Ողորմելի մարդիկ։ Վարկով հեռախոս առնելը, վարկով մեքենա առնելը, վարկի տոկոսից բան չհասկանալը, վարկով հարսանիք անելը, մարդկանց պիտի գժանոց տանել։ Ես առաջարկում եմ վարկով հարսանիք անողներին տանել գժանոց։ Օրինակ, ինչ կարծիք եք։ Տանել հոգեբուժարան եւ բուժել որպես կլինիկական հիվանդ։ Օրինակ, լավ առաջարկ է, կարծում եմ։ Ես փողի պակաս ունեցող բոլոր մարդկանց առաջարկում եմ գրանցել սեփական ծախսերը եւ մի հատ տեսնել այդ ծախսերից ինչքանն են, որ դուք անում եք ուրիշների վրա, որ տպավորություն գործեք։ Եթե դուք այնքան հիմար եք, որ ձեր փողի կեսը ծախսում եք, որ ուրիշների վրա լավ տպավորություն թողեք, դուք ուղղակի իմացեք, որ ֆինանսապես գրագետ մարդկանց վրա դուք թողում եք դեբիլի տպավորություն։ Իրենք ծիծաղում են ձեր վրա։ Ուղղակի իմացեք դա։